Սիրելիներս բարի օր եւ բարի գալուստ իմ ալիք։ Այսօր սկսում եմ 2021 թվականի իմ առաջին վլոգը եւ ուզում եմ նախ եւ առաջ շնորհավորել բոլորիս ամանորն ու սուրբ ծնունդը։ Ուզում եմ, որ բոլորիս կյանքում լինի խաղաղություն, բոլորիս ընտանիքներում լինի սեր, համերաշխություն եւ բարեկեցություն։ Ես վստահ եմ, որ այս տարի դեկտեմբերի 31-ի գիշերը, այսինքն տարեմուտին, բոլորս ամենաառաջինը մի նպատակ ենք, մի երազանք ենք պահել՝ դա խաղաղ երկինք ունենալն է, խաղաղ հայրենիք ունենալն է, ու ուզում եմ հավատացած լինել, որ հրաշքի ուժը կգործի, ու քանի որ ամբողջ հայազգն է դա երազում, իսկապես կկատարվի, կիրականանա։ Ես շատ մեծ սպասելիքներ ունեմ 2021 թվականից, իսկապես սպասում եմ հրաշքի, սպասում եմ, որ մեր կյանքում ամեն ինչ լավ է լինելու։ Չեմ ուզում ամեն ինչ տխրունոտայի վրա տանել, դա ինձ համար շատ-շատ ցավալի է այդ մասին անդադար խոսելը, լսելը, մի խոսքով, ինչպես արդեն ասել էի, վաղը, այսինքն հունվարի 3-ին Արտուրը մեկնում է Մոսկվա, 4-որ տանը չի լինելու, մեկնում է տուրնիրի։ Մի քանի կիսատ բաներ ունենք գնելու, ուզում եմ այսօր գնանք, ես ու Արտուրը վերջացնենք այդ գնումները, իրեն ջինսի շալվար է պետք, ուզում ենք ջինս գնել ու մանրամունը քաղցրեղ են թված կաբլիտներ, այդ կարգի ինչ որ բաներ, որպեսզի այնտեղ երեկոյան ուտեն երեխաները, որովհետև ճիշտ է, հյուրանոցում, ռեստորանում են սնվում, բայց ամեն դեպքում ընթրիքից հետո մինչև քնելը ինչ որ քաղցրեղեն ուտելու կարիք են զգում, հատկապես այդքան էներգիա ծախսելուց հետո։ Չեմ ուզում երկար բարակ պատմել, որովհետև արդեն ուշ է, մեզ մոտ ժամը 5-ն է, բայց արդեն ինչքան ուտ է։ Ավելի լավ է գնանք, այնտեղից կմիանանք ու ընթացքը ցույց կտանք։ Սպասեք վլոգի շարունակությանը։ Մոսարայում ենք, տեսնենք հարմարին չեն գտնում։ Շատ արագ գնում ենք ու դուրս գանք, ամսի 2-ն է այսօր։ Նախորդ օրերին երբ որ եկել էինք երեխեքի նվերները գնելու, պլանների մեջ չկար շալվարը, բայց այսօր արդեն անհրաժեշտություն է։ Ես ուզում եմ հասա։ Տեսնենք, այստեղ մի տեսակ սպորտային ոչ սպորտիվկաներ են ավելի շատ ու ճղճղաց, այսպիսի ջինսեր են, որոնք ես չեմ ուզում։ Նրանք ընդհանրապես ձմեռան չեն։ Այս են Արտուրնային։ Այդ է ճղճղաց։ Այս լավն է, բայց փոքր է։ Ռազմերները կգտնենք։ 11-ից 12։ Փորձենք հա։ Արտասերիկիս աշխատում է, որ շատ կապույտ։ Այս կարգի բան է ուզում ավելի շատ։ Արտուրնայի։ Այսի ավելի սիրուն ասրակում է։ Չէ, այդպես չի լինի, պետք է իրանք տարբեր մոդելներ են, Արտուր ջան, չես կարող առանց հագնելու բանը։ Իրոպե տեսնենք, եթե նույնն է։ Հա, նույն մոդելն է։ Չէ, իրանք նույն մոդելն է։ Ուրա այն մեկը, որ հագել ես։ Դե հələ գնաբեր պահենք ստեղ միտեղ։ Նույն մոդելի երկու ջինս ենք ընտրել, երկուսն են տարբեր գույների, բացի մոգ։ Դուր փորձել է, հավանել է, բայց ամեն դեպքում ուզում են գնալ երկու ուրիշ խանութում էլ նայել, կարողան մի քիչ ավելի հաստը կարողանանք ընտրել, սա շատ բարակ է։ Գնացինք Արտուր։ Նախորդ անգամ ինչ լավ նայես կուրտկան, Արմանչիկի համար էլ կուրտկա պետք է առնեմ, բայց այսօր հարմար չի, չեմ կարող։ Հիմա Գլորիա ունենք, այստեղ էլ նայենք, որ գնանք Կոստին, սա ավելի մոտիկ էր Զառային։ Այստեղ էլ ավելի շատ էս կտորային շալվարներն է, ջինսեր, այս կարգի բաներ են, բայց չէ, սրանք չեմ հավանում, ճիշտ ենք, որ տակ ռեզին, վերևը ռեզին, մանժետոր ջինսեր են։ Այս սա շատ լավն է։ Արտուր, տես ինչ լավն է։ Պատկերացնում եք, այս ջինսը արժի 400 ռուբլի, զեղչված է։ Հիմա մենք կփորձենք, եթե լինի, մի հատ սա կվերցնենք, 400 ռուբլի։ Մի հատ սա կվերցնենք, մեկի կգնանք Զառայինը կվերցնենք, որտեղ Արտուրը ոնց որ Զառայինն է շատ հավանել։ Ռազմերները մնացել են մենակ 11-ից 12 տարեկաններինը, այդ 400 ռուբլի անոցները։
Արտուրին դժվար լինի։ Զարայինը 12-13-ներ չէ, կարծեմ, թե 13-14-ը, 13-14-ը։ Ստեղ էլի սպորտիվ կաներ են, սենց բաներ չենք ուզում։ Այս բանովա, նաչոսով չէ, սա մազերը, համել դե սև ուներ, չեմ ուզում էլի սև։ Արտուրն էլ սպորտիվ կա է ուզում, այս տիպի ինչ-որ սպորտիվ կա է ուզում, կոզի ջինսեր։ Չգիտեմ է, ախոր, այս էլ դրա վերխնա։ Լավ, հիմա ընտրենք, տեսնենք ինչ ենք անում, կմիանանք։ Եկել ենք ջինս գնելու, բայց Արտուրը ավելի շատ սպորտային շալվարներ հավանեց, հիմա սպորտային շալվար է փորձում։ Մամաս միշտ ասում են, թե շատ տարօրինակ մարդիկ են, գնում եք ուրիշ բան առնելու, մի ուրիշ բան եք առնում, ու իրականում եք, իրենք ջինս առնենք, հիմա սպորտային շալվար է հավանում։ Նույն շալվարն Արտուր ջան։ Չէ, ավելի լավ է։ Հիմա, քանի այստեղ ենք, ուզում եմ մի հատ երկու հատ փոքրիկ նվեր գնել, երկու շատ-շատ կարևոր մարդկանց համար, չեմ ասում, ում համար ուզում եմ, որ անակնկալ լինեն մարդկանց համար, ում համար, որ գնում են, որովհետև իրենք նայում են այս վլոգը, հարաբես իմ վլոգները, ես չեմ ուզում, որ նրանք տեսնեն, ես ինչ եմ գնել, բայց նվիրելուց հետո ես կնկարեմ անպայման փաթեթավորելու պահը, ու նվիրելուց հետո այդ վիդեոն կտեղադրեմ, այնպես որ հիմա անջատում եմ կամերան ու անցնում եմ նվերների ընտրությանը։ Այստեղից ոչ մի բան չգտանք, հիմա գնում ենք Օստին, մի հատ համարտուրի համար շաղվար կնայենք այնտեղ, համել այդ նվերները կընտրեմ, տեսնենք, հուսում եմ, որ այնտեղ ինչ-որ լավ բան կարողանան ճարել։ Այսօր ամսի երկուսն է, ու դուք տեսնեք Մեգատորհի այս մոլի մարդաշատ վիճակը, ահա որ չի պատկերացնում, ես կյանքում չէի պատկերացնում, որ ամսի երկուսին այսքան մարդ, չգիտեմ, երևի ուղղակի փորձեն եկել մանգալու, չգիտեմ, ոչ այս մարդիկ էլ մեր նման նոր տարի չեն նշում, ժամանակ սպանելու համար եկել են մոլերում բտտել։ Միատ ունենայիք միջազատանում, ունենայիք ինչքան մարդ կա։ Ուստինում ենք, ես խանդր շատ եմ սիրում, այստեղ երևի երկրպ չի լինում, որ ես մտնեմ ու ինչ-որ հետաքրքիր գեղեցիկ բան չգտնեմ, միշտ բան շատ գեղեցիկ, հետաքրքիր հագուստներ, աքսեսուարներ, Ուստինը երևի այս ամբողջ մոլում իմ սերն է, շատ եմ սիրում, մոտ օրերս պետք է գամ ինձ համար տոնական զգեստ գնեմ, որովհետև մենք լավ առիթի ենք պատրաստվում, վերջապես մեր ընտանիքում կլինի այդ լավ առիթը, չեմ ուզում հիմա փակագծերը բացել, բայց մենք անհամբեր արդեն 3 տարուի համարյա, 2 տարուց ավել սպասում էինք այդ առիթին, հույս ունեմ, որ բարեհաջող ամեն ինչ կանցնի։ Մի խոսքով, հիմա Արտուրին եմ սպասում, գոհ մի հատ, բայց մենք սխոլ Օստին ենք եկել, պետք այն մանկականը գնայինք, եկել ենք մեծ երեկանացի համարթու։ Լավ, ես պատկեմ գնա, մինչև արդյունքը կգա կամ երևի թե կզանգի, ու ես իրան կասեմ, որ սխալ Օստինում եմ սպասել իրան, որոշել եմ կեքսեր թխեմ, կեքս կամ չգիտեմ ինչ-որ տենց թեթև արագ թխվող ինչ-որ մի բան, որովհետև մենք ոչ մի բան չենք ունեցել տանը թխվածքի տեսքով, բոլորի համար դա շոկ է։ Ով զանգում էր մեջտարհավորելու, հարցնում էր ինչ ես թխել, միա ցույց կտաս, տեսնեմ ինչ ես թխել, բոլորին հետաքրքիր թե ես ինչ եմ թխել, բոլորի համար շոկ է, ոչ մի բան չեմ թխել, իրականում մեր տանը թխվածք չկար այս ուղեղի, բայց հիմա մի տեսակ ուզում ենք, ես էլ երեխեքներ բոլորս, այսինքն բոլորս ուզում ենք թխվածքային ինչ-որ մի բան։ Ես արդեն Օստինում եմ, Արտուրն է շփոթվել, այն մեծերի Օստին է գնացել, դա պայմանավորվեցինք, հիմա կգա։ Այստեղ էլ շալվարներ կան, շատ ավելի լավը, քան Զառայինը, որովհետև գույնը ավելի մուգ է, Զառայինը մի քիչ բաց էր ու շատ էր ռեզին կա, ոնց որ տրիկո լինի։ Հիմա չգիտեմ, Արտուրը սա կհավանի թե չէ, ինձ թվում է չի հավանի։ Արտուրի հետ էս վերջերս դարձել է ահավոր բարդ, հագուստ ընտրել է ահավոր, որովհետև
չգիտեմ ինչն է պատճառը, երևի տարիքն է, չգիտեմ, հուսում եմ, որ տարիքն է պատճառը ու ժամանակի ընթացքում դա կանցնի, շատ է սկսել բրենդների նշանակություն տալ, ես իրականում այդպեսին չեմ, Արամնը այդպեսին չի, բայց նա չգիտեմ ինչի այդպես դար այդպեսին դարձել, եթե Զարայինն է, ուրեմն լավն է, եթե Նայքին է, ուրեմն լավն է, մի խոսքով այդպեսի բրենդամոլ բնավորությունը ձևավորում արդեն մոտ, աշխատում ենք հնարավորինս դա շեղել, բայց ամեն դեպքում, չգիտեմ, հիսուն եմ տարիքից է, տեսակ ուզում եմ հավատալ, որ դա կանցնի, մի քիչ կմեծանա, կհասունանա, ավելի խելացի կդառնա ու կհասկանա, որ դա անիմաստ բան է, որ դա դատարկություն է։ Արտուր, նայի, ես հավանում ես, ճիշտ ասա, բաց բաց չկա, հետա, հետա մեկի լես մեկը, հես ես մեզ մուքը, այդ սպարցիվկայի շալվարը, որ չհավանեցինք, իրա այս բլուզկայի շալվարի նման էր, նույն սպարցիվկայի շալվարը կողքերը բեժի փոխարեն, սպիսի վայնի գծերով, ինքը ունի, հա Արտուր, հավանում ես այդ շալվարը, Սարան։ Ինչ չես հավանում այդ ճալվարի։ Գույնը։ Գույնը։ Բաները չեմ։ Հա, դե լավ գնացինք, ուրեմն Զարայից։ Այստեղ չկա ուրիշ բան, ուրիշ ջինսեր։ Այստեղ Արմանչիկի համար շատ հարմար կուրտկաներ կան։ Հիմա չգիտեմ, մտածում եմ։ Մտածում եմ առնեմ, տանեմ, եթե լավ լինի ու լավ էլ գինա սկիտկայա, զեղչված գինը 2500 ռուբլի, գույնն էլ է շատ լավը, մտածում եմ առնեմ տանեմ, եթե փոքր լինի կբերեմ կփոխեմ, մեծ մի խոսքով ռազմերը ճիշտ ընտրած չլինեմ, կբերեմ կփոխեմ, բայց սրան համապատասխան պետք է շալվարել ընտրենք, որովհետև սա չունի, մենակ առանձին կուրտկանա։ Ոստինը կուրկան շատ լավն էր, բայց չվերցեցի, որովհետև շալվար չուներ հետը, իսկ այստեղ հարմար շալվարներ չկային։ Նա ուզեմ գնամ ուրիշ խանութում տեսնեմ, եթե այս կուրկային համապատասխան ուրիշի շալվար կլինի, կվերցնեմ, կգամ այս կուրկանը կվերցնեմ, եթե չէ, դե չեմ ուզում, այստեղ էլ կարելի անայլ արդյունքը նայեմ։ Մեր գաղտնի նվերները պատրաստ են, արդեն ընտրել եմ, վերցրել եմ, հիմա Զարայում ենք, Արտուրի շալվարը վերցնեմ, կհիշենք ուր ենք պահել։ Շալվարը վերցնեմ, գնամ Արմանչիկի կուրտկան կվերցնեմ, շալվար չճարեցի, չկար, շալվար չկար ու դա շատ բարդ է։ Ուրեմն Արտուրի շալվարը վերցնում ենք, միտակի վրա գրված է 1800 ռուբլի, 1799 ռուբլի, ու տանում եմ կասա 999 ռուբլի, մեր ուրախություն, մի խոսքով 800 ռուբլի զերջ, չտեսնված բան։ Հիմա գնանք Արմանչիկի կուրտկան էլ վերցնենք, շալվարը հետո մի ուրիշ խանութից կառնեմ, քանի կուրտկան կա, համ գույնն ա սիրում, համ մոդելն ա շատ սիրում, գնանք դա էլ վերցնենք ու գնանք տուն, շատ թափառեցինք այսօր, Արմանչիկը արդեն մեզ կանչում ա։ Սիրելիներս, ինչպես արդեն ասել էի, թխում ենք կեքսեր, որոշեցի կեքսեր թխել, որովհետև կեքսը հարմար է, որպեսզի Արտուրն էլ իր հետ տանի վաղը, ուրեմն այս բաղադրատոմսի մասին նախկին վիդեոներում ասել եմ, շատ հաջողված ու շատ համեղ բաղադրատոմս է, շատ համեղ կեքսեր ու բիսկվիտ է ստացվում, խոսքը երման կաթով ու կարաքով բիսկվիտի մասին է։ Հիմա կթխենք մի քանիսը, կձևավորեմ տան համար, մի քանիսը ուղակի առանց կրեմի, հենց այդպես չոր որպես կեքսեր, Արտուրը իր հետ կտանի, որպեսզի ավելի հարմար լինի տեղափոխելը։ Հիմա սկսենք ձվի և շաքարավազի հարելուց։ Ուրեմն հարիչի համանի մեջ ես արդեն լցրել եմ 6 ձուն և 300 գրամ շաքարավազը, եթե շատ է կարող եք կես չափավաժին օգտագործել, բաղադրիչների կեսը օգտագործել, հիմա սա մոտավորապես 8-ից 10 րոպե հարում ենք հարիչով ու այդ ընթացքում ես հեռացնում եմ կաթը և կարաքը։ Վերջ, մեր խմորը պատրաստ է, հիմա ես էստեղ պատրաստել եմ նաև փոշի բաղադրիչները, ալյուրե, փխրեցուցիչ ու վանիլին ու նաև կաթը կարաքով, երման վիճակում, հիմա սկզբում լցնում ենք ալյուրն ու փխրեցուցիչը վանիլինի հետ,
Խմորը շատ-շատ հաջողված խմոր է, հնարավոր չի, որ չստացվի։ Ինձ մոտ համենայն դեպս չի եղել այնպես, որ չստացվի, իսկ եթե ինձ մոտ չի եղել, վստահ եմ ձեզ մոտ էլ չի լինի։ Մի բան էլ էի ուզում ասել, այ մոռացա։ Շատ հաճելի հոտ ունի, կաթնային, հենց կեքսերը թխվեն անմիջապես կզգաք։ Այս մի մասն էլ լցնեմ։ Քանի որ իմ կեքսերի ֆորման փոքր է, 6 հատանոցն է, պետք է մի հատ մեծը գնեմ, 12 հատանոց, որ ջեռոցս մեծ է արդեն, սա վերցել եմ այն ժամանակ, գնել եմ այն ժամանակ, երբ որ ջեռոցս փոքր էր, հիմա արդեն քանի որ ունեմ լավ ջեռոց մեծ, կարելի է մեծը գնել, որպեսզի անիմաստ այդքան ժամանակ չծախսեմ ու քիչ-քիչ չափաբաժիններով չթխեմ, միանգամից 12 հատ թխեմ, որ արագ վերջանա։ Մի խոսքով, առնենք կաթը կարակով խառնվի ու այսպես շատ զգույշ մի անկյունի վրա կաթը եւ կարակը լցնում եք 2-3 անգամով կարող եք վերջացնել։ Ինչ էի ասում, հա, քանի որ ֆորման փոքր է կեքսերի, քիչ է, բնականաբար խմորը քիչ-քիչ ենք թխելու, մի քիչ կնստի խմորը, բայց առանձնապես դրանից որակը չի փոխվի, հատկապես կեքսերի դեպքում չի էլ զգացվում, բիսկվիթի դեպքում այդպես չի եղել, բիսկվիթի դեպքում միշտ խմորը սարքում եմ այնքան, ինչքան որ միանգամից պետք է թխեմ, իսկ կեքսերի դեպքում բնականաբար խմորը պետք է սպասի, ոչ մի անգամ չի եղել այդպես, որ կեքսերը լավ չստացվեն, այնպես որ հանգիստ կարող եք անել։ Խմորը մի քիչ ջրի կստացվի, բայց դրանից չենք վախենում, քուճապի չենք մատնվում, իր ձևն է այդպես։ Ես փորձել եմ սրա նաև շոկոլադնին, ալյուրի մեջ լցրել եմ նաև կակաո, բայց թխել եմ որպես ռուլետ, էլի շատ-շատ համեղ է ստացվում ու կաթի ու կակաոյի հոտը միախառնված շատ շատ հաճելի, շատ փափուկ, շատ նուրբ խմոր է ստացվում, այնպես որ կարող եք այդպես էլ փորձել։ Ես կեքսերի համար նախատեսված այդ կրեմը արդեն ունեմ պատրաստի, հիմա մի քանի հատը առաջին վաժինը որ հանեմ, միանգամից սառելուց հետո ցույց կտամ ձևավորումը, մի քանի հատը նախապես կձևավորեմ, իսկ մնացածը արդեն Արտուրը իր հետ առանց ձևավորելու կտանի։ Ես ինքը կարամ ընդդեմ։ Կարաս։ Հա։ Խմորը խառնելուց ուշադիր եղեք, որովհետև կաթը կարաքի հետ խմորի տակն է հավաքվում, քանի որ ինքը ծանր է, բնականաբար ներքև է իջնելու, այնպես որ լավ խառնեք, բայց շատ զգուշ խառնեք, որպեսզի խմորը դրանից չվնասվի։ Արտուրի ընկերները անհամբեր սպասում են այս քաղցրավենիկներին, իրենց մամաները նույնիսկ ինձ պատմում են, որ երեխաները շատ են ուրախանում ու միշտ ասում են, որ շահում են այն տղան, ով Արտուրի հետ է մնում նույն համարում, հյուրանոցի նույն համարում, իրենք իսկապես շատ-շատ են սիրում ու ես միշտ ամեն անգամ տուրնիրների ժամանակ ուղարկում եմ պարտադիր, թխում եմ ինչ-որ բան երեխաների համար, ուղարկում եմ ու շատ եմ ուղարկում, որ Արտուրի հետ ուտեն նաև իր ընկերները, կապ չունի իր հյուրանոցի հետ նույն համարում մնացող ընկերը միայն չուտի, էլի բոլորին հասնի։ Հայկական գաթա եմ թխել, ուղարկել, շատ հավանել են։ Նույնիսկ Արտուրի ծննդյան օրը, երբ ընկերները գալիս են, այստեղ ուտելուց բացի մի հատ էլ իրենց տուն են տանում, ամեն մեկը մի կտոր պարտադիր իր հետ տանում է։ Մի տարի Արտուրի ծննդյան տորթը 2 հարկանի տորթ էր ու ամեն մի հարկը տարբեր էր, մեկը մալոչնայի ձևիչկա, մեկը կարմիր բարխտ ռուլետի նման փաթաթած, շատ հետաքրքիր տորթ էր ստացվել, միջուկը շատ գեղեցիկ էր ու երեխաները տատանվում էին, չգիտեին որ մեկից ուտեն, որ մեկից հետը տանեն, այդպիսի բաներ էլ է լինում, անկաշկանդ առանց ամաչելու նրանք ուզում են։ Վերջ, մեր խմորը պատրաստ է, տեսեք ինչքան ջրիկ է ստացվել, բայց սրանից չենք վախենում, մեր կեքսերը չեն տուժելու։ Հիմա սկսում ենք լցնել կապսուլաները։ Միաց էսպես անեմ, որ երևա ոնց եմ լցնում, չնայած արդեն մի անգամ ցույց եմ տվել, բայց ամեն դեպքում։
Մեր այս տարվա թխվածքները սրանք էին։ Հուսով եմ, որ այս տարի սրանով կվերջանա, էլ մենք երբեք ու երբեք այսքան դեղորայք չենք ունենա մեր տանը։ Մինչև կեքսերը պատրաստ լինեն, ուզում եմ կրեմը սարքել, այսինքն գունավորել։ Կրեմս արդեն պատրաստ է, մի քանի օր առաջ էի պատրաստել ու այդպես մնացել էր սառնարանում, հիմա ուզում եմ կեքսերի համար օգտագործել։ Այստեղ սերուցք է, սերուցքային պանիր է ու մի քիչ խտածած կաթ եմ լցրել։ Սա կանեմ մուկ մանուշակագույն, այն մյուսը դեռ չգիտեմ, մի գույն էլ նա կանեմ, օգտագործենք կվերջանա։ Մի խոսքով, հիմա ուզում եմ ներկել մուկ մանուշակագույն։ Ուրեմն ներկում ենք կրեմը, ավելացնում եմ մանուշակագույն ու մի քիչ էլ կապույտ, երկնագույն։ Մանուշակագույնի այս երանգը, որը որ ես հիմա օգտագործում եմ, ռոզվին շատ է մեջը, դրա համար մի քիչ ուզում եմ կապույտ երանգ խառնել, որ իմ ուզած մանուշակագույնի երանգը ստանամ։ Ստացվեց շատ գեղեցիկ երանգ մանուշակագույնի։ Կամերան իհարկե չի փոխանցում այն գույնը, որը իրականում ստացել եմ, բայց շատ գեղեցիկ է։ Մեր կեքսերը պատրաստ են, տեսեք ինչ գեղեցիկ է եղել, թե գույնը, թե տեսքը։ Երանի կարողանայի ես բույրը փոխանցել տեսախցիկի միջոցով, որովհետև իսկապես չտեսնված համեղ, շատ անուշ բույր է տարածվում ամբողջ խոհանոցով։ Հիմա կթողեմ, որ սրանք մի քիչ սառեն, որ կրեմով արդեն ձևավորեմ։ Հիմա լցնում եմ պարկի մեջ խոհարարական։ Պարկի մեջ դրել եմ այսպիսի նասատկա, հիմա կրեմը կլցնեմ պարկի մեջ։ Ահա, կրեմը պատրաստ է։ Մեր կեքսերը արդեն սառել են, հիմա սկսում ենք ձևավորել։ Կրեմը ես լավ չեմ խառնել, մեջը սպիտակ գնդիկներ, սպիտակ հատվածներ կան, բայց ոչինչ, դա ինձ չի խանգարում գեղեցիկ կրեմ, գեղեցիկ տեսք ստանալու համար։ Տեսեք ինչ գեղեցիկ է ստացվել։ Շատ գեղեցիկ կեքսեր են ստացվել։ Հիմա կզարդարենք պասիպկաներով, որպեսզի մի քիչ ավելի տոնական տեսք տանք կեքսերին։ Տեսեք ինչ գեղեցիկ է ստացվել, իսկական տոնական կեքս։ Հիմա մնացածն էլ արագ-արագ ձևավորեմ ու հաջորդը դնեմ։ Կեքսերի հաջորդ բաժինն եմ հանել, հիմա ուզում եմ սպիտակով ձևավորել։ Mm.
Այսպիսի հետաքրքիր գեղեցիկ կեքսեր են ստացվել։ Հիմա սպիտակ կեքսերը ուզում եմ ձևավորել այս պասիպկաներով, որոնք ավելի տոնական տեսք կտան մեր կեքսերին։ Եղևնիներ են, գունավոր քարեր եւ այլն։ Մնացածը կրեմով չեմ ձևավորի, որովհետեւ քանի որ երեխեքն են ուտելու, ավելի հարմար է առանց կրեմի։ Այս ուղակի մի քանի հատը ձևավորեցի, որպեսզի ձեզ ցույց տամ։ Իսկ ընդհանրապես առանց կրեմի մերոնք ավելի շատ են սիրում։ Տեսեք ինչ գեղեցիկ է ստացվել։ Կուտես, չես ուզում, սա առանց կրեմի կուտես։ Այ, չը կծես, կարդիեր, այ, մամա ջան, սիրած ջան, ես հա գիտես ինչի սենց եղավ, որովհետև կեքսերը տաք էին, ես չհամբերեցի, որ այ օպսուս էս կոմպոստիպ կոները կեքսի վրա այդ ծահեց, որովհետև կեքսերը մի քիչ տաք էին, ու սա Արտուրի ամենասիրած պահնա, գնա վայելի։ Վերջ, մնացած կեքսերը կրեմով չեմ ձևավորելու, այս մեկն էլ ես ուտեմ, ու ուտելու ենք հենց այսպես առանց ձևավորալի։ Մի հատ ուզում եմ ցույց տալ այս խմորի փափկությունը, մի հատ նայեք, հրաշք է, չեք պատկերացնի։ Էլ ես ուզում, բեր լսնեմ, կնացում։ Այս կեքսերը իմ ամենասիրելի կեքսերն են, մեկ բաժակ կանաչ թեյի հետ իդեալական են, ափսոս ես չեմ կարող չարաշահել ու շատ ուտել, Արտուրն ասում է չաղ, մեկ-մեկ էլ, որ իմ ու Արամի ու Արտուրի կարծիքները իրար հետ չեն համընկնում, ես ու Արամ ուրիշ ձև ենք մտածում, ինքը մի քիչ ավելի ուրիշ, մեզ ասում է հին մարդիկ։ Ես, շատ լավն էր։ Ես մեկն էլ եմ ուզում ուտեմ։ Կնացում որ։ Նա պապային հարցու չի ուզում։ Չէ։ Են մեկը կրեմոտ էր չկարողացա լավ ցույց տալ։ Տեսեք ինչ սիրուն ա։ Նույնիսկ ճրճրոց կա։ Ուզում ա։ Ուտի, հա։ Հե։ Ասա կրեմոտ թե առանց։ Մինքի ժամանակ ձգենք հարցեր տալով Արամին, միջև հաջորդ պարտիան դուրս գա։ Ոնց ես մտածում, կրեմով թե առանց։ Ինձ թվում է առանց։ Ուրա։ Հա, առանց։ Ասա քան հատ կուտես։ Ուրա։ Հիշա կեպտի կտանք։ Թողներ նոր կարասի։ Վերջ, հիմա գնում եմ Արմանչկին քնացնում եմ ու գալիս եմ, մնացած գործերս եմ շարունակում, մազերի սպիտակները արդեն մի այլ կարգին վրա ազդումա, բայց ուրիշ տարբերակ չունեմ, պետք ասպասեմ, ճիշտ ասած որոշել էի նոր տարուց առաջ ներկեի, քանի որ հետաձգվեց գունաթափելու պրոցեսը, որոշեցի նորից սև ներկեմ, հետո
նորից կսպասեմ, գույնը կթափվի, որ որպեսզի կարողանամ մազերս առանց վնասելու գնաթափել, բայց հետո հասկացա, որ չէ, հիմա տանն ենք ու հատկապես երբ որ պարզվեց, որ նոր տարվա օրերին տեղ չեն գնալու, ոչ մեկ մեզ հյուր չի գալու, տանն ենք մնալու, մտածեցի, որ սա ամենահարմար տարբերակն է, դրսում ապադոկ եմ դնում, տանն էլ դե այսպես դրսում են գործվածքով ապադոկն է, չի երևում սպիտակները, տանը մեկ է բոլորը գիտեն, որ մազերը սպիտակ է, թաքցնելու ոչ մի բան չկա։ Մի խոսքով, հետո հասկացա, որ չէ, սկսեն մանկապարտեզ գնալ, արդեն նոր տարուց հետո արդեն դուրս ու ներս եւ այլն, այդպես մի քիչ գեղեցիկ չի սպիտակած մազերով, մի խոսքով հասկացա, որ ամենաիդեալական տարբերակը հիմա է, այսքան սպասել եմ, մի 10 օր էլ կսպասեմ ու կգնամ կգնաթափենք։ Ուզում եմ կարիչնիվի ինչ-որ երանգ ներկել, որպեսզի քիչ-քիչ արդեն գունաթափելով, գույնը փոխելով հասնեմ իմ ուզած բաց մոխրագույն ինչ-որ այդպիսի երանգի։ Տեսնենք, ոչ մի խելամիտ վարսահարդար խորուրջ տվեց սերից անմիջապես, ոչ թե խորուրջ տվեց, այլ ասեց, որ հնարավոր չի, որ չի կարող, ինքը չի կարող միանգամից այդպիսի երանգ ստանալ, որ մազերը շատ կվնասվեն, մի խոսքով, ճիշտը աստիճանաբար գունաթափելն է։ Հիմա ուզում եմ աստիճանաբար գունաթափել, որովհետև ես արդեն 33 տարի ունեմ սև մազեր ու գրեթե 10 տարի ունեմ այսպեսի կտրվածք, ու մի քիչ տարբեր ձևերի, կարեի տարբեր ձևեր, այսպես ասեմ, բայց միշտ նույնն է, դրա համար ահավոր հոգնել եմ ու շատ եմ ուզում մի քիչ գույն, գոնե գույնը փոխեմ, կտրվածքի մասին չեմ մտածում, որովհետև ինձ թվում է, որ սա է իմ կտրվածքը, նույնիսկ երբ գնում եմ, որ մի քիչ ձևը փոխեմ, երբ որ մի քիչ երկարում է, ուզում եմ ձևը փոխեմ, վարսահարդարս ասում է, չէ, դու չգիտես, դու նստի, ես կասեմ ոնց, այդպես էլ Հայաստանի իմ վարսահարդարներ ու մոտ, որ միշտ գնում էի, ինքն էլ երբեք չէր թողում մազերիս ձևը փոխեմ, որովհետև ինձ ասում էր, ես քեզ ուրիշ ձև չեմ պատկերացնում, սա է քո կտրվածքը, հիմա այստեղ էլ հայ է վարսահարդարը, մի խոսքով ինքն էլ ասում, որ ինքը ինձ ուրիշ ձև չի պատկերացնում, ասում է, ինձ թվում է, չկա ուրիշ մի կտրվածք, որ քեզ այսքան կսազի, ինչքան որ կարեն է, պես որ կտրվածքի մասին մոռանում ենք, փոխում ենք գույնը։ Տեսնեմ, եթե չհարմարվեմ կարիչնիվի հետ, այդ կոնկրետ, ոչ թե կոնկրետ այդ երանգի, այլ ընդհանրապես սևից բացի ուրիշ այլ երանգի, եթե չհամակերպվեմ, դե սևը միշտ կա ու կա, կփոխեմ նորից սև ու վերջարցը կլուծվի։ Հիմա տեսնենք, հույս ունեմ, որ լավ կլինի, ինձ կսկսի, ես էլ չեմ կոմպլեքսավորվի, տեսնեմ։ Հիմա ուզում եմ կեքսերը վերջացնեմ, չէ, կգնամ արմանչկին կքնացնեմ, ընթացքում կեքսերը թխելով իհարկե։ Հետո վերջում մի հատ դեմքի խնամք կանեմ, մակիաժս կմաքրեմ, դեմքի խնամք ու արդեն վերջ կպատրաստենք քնելու, արդեն ուշ է։ Մեր ռեժիմը ամբողջությամբ խառնվել է, արմանչիկը ցերեկներ արդեն 3-4 օրը կլինի չի քնում։ Մի խոսքով ահավոր է, այս տանը մնալը այդքան էլ լավ բան չի, առավոտյան ուշ ենք արթնանում, ցերեկը չի քնում, իրիկունը ուշ ենք քնում, մի խոսքով լավ չի, արձակուրդը լավ բան չի, ոնց որ տեսնենք շարունակությունը ինչ կլինի, պետք է սկսենք ռեժիմը քիչ-քիչ կարգավորել, որ ամսի 11-ից արդեն գնում են, արդեն աշխատանքային օրերը սկսվում են, որպեսզի չտանջվենք։ Հա, այսօրվա գնումները ցույց տվեցի, արմանչիկի համար վերջին կուրտկեն վերցրեցինք, բայց մեծ էր, մի ռազմեր փոքրը կարելի էր վերցնել, վաղը կամ մյուս օրը կտեսնեմ, երբ հարմար կլինի, կտանեմ, կփոխեմ։ Վերջ, ես գնացի արմանչիկին քնածնելու, վերջապես, արդեն չգիտեմ, որ երրորդ անգամ եմ ասում, ժամը 10-ից, Արտուրին ասում եմ, 10 րոպեից գնում ենք, 10 րոպեից գնում ենք, Արտուր խնդրում եմ մի քիչ զբաղացրու, Արտուր թող մի քիչ մուլտիկ նայ, Արտուր հետը խաղա, միջև հեսա գամ, մի խոսքով շատ ծկծկեցի, իսկապես պետք չէր այդքան։